ժողովների հարգարժան նախագահներ, հարգելի պատգամավորներ, սիրելի հյուրեր, նախ մի փոքր ներկայացնեմ 2023 թվականի մակրոտնտեսական վիճակի վերաբերյալ տեղեկատվություն, վստահաբար սա բազում անգամներ քննարկվել է, բայց թերևս այս հաշվետվությունը առանց սրա չի կարող լինել, քանի որ բյուջետային հատկացումները հենց նաև այս ցուցանիշների ապահովման համար են եղել։ Համախառ ներքին արդյունքը 2023 թվականի արդյունքներով գերազանցել է 9.5 տրիլիոն դրամը, աճը կազմել է 8.7%, որը ոչ միայն համարվում է շատ բարձր ցուցանիշ, այլ նաև մեր ամբիցիոս թիրախից շատ ավելի բարձր է եղել։ Մեկ շնչին ընկնող հնան կազմել է մոտ 8200 ամերիկյան դոլար կամ ավելի քան 24%-ով է մեկ շնչին ընկնող հնան ավելացել Հայաստանում։ Ըստ օգտագործման եղանակի հնայի 1-2 տվյալ, համախառն կուտակման աճը կազմել է 10.1%, իսկ համախառն կուտակում հնա ցուցանիշը 21.3%։ Կարծում ենք, որ համախառն կուտակման աճը նպաստավոր պայմաններ է ստեղծել հետագա տարիների համար կայուն տնտեսական աճ ունենալու տեսանկյունից, ինչպես նաև ավելացրել է մեր երկրի տնտեսական աճի պոտենցիալը։ Ապրանքների և ծառայությունների արտահանման աճը կազմել է 28.7%, իսկ ներմուծման աճը 28.3%։ Վերոնշյալ ցուցանիշի արտահանում հնա հարաբերակցությունը կազմել է 58.2%, իսկ ներմուծում հնա հարաբերակցությունը 58.9%։ Ինչու եմ այս ցուցանիշը կարևորում, քանի որ արտահանում հնա ցուցանիշը էականորեն մոտ է Հայաստանի Հանրապետության կառավարության 21-26 թվականների գործնեության միջոցառումներով հաստատված ապրանքների և ծառայությունների արտահանում հնա 60% իմ կարծիքով շատ ամբիցիոս, շատ թիրախային ցուցանիշին։ Այսինքն մենք 60% ցուցանիշ ենք սահմանել 26 թվականի համար և այս պահի համար ունեցել ենք 58.9% ցուցանիշը։ Իհարկե սրանք ցուցանիշներ են, որոնք որ այո, ես համաձայն եմ, որ դեռ պետք է պահել և բնականաբար նաև շարունակել այս ուղղությամբ աշխատանքը, որպեսզի նաև կարողանանք ավելացնել։ Մի փոքր զբոսաշրջության մասին 23 թվականի հունվար-դեկտեմբերին մենք ունեցել ենք 2.316.000 զբոսաշրջիկ, ինչը նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ 39.1%-ով ավել է եղել։ Մի փոքր ավելի իհարկե պարոն Հովանեսյանը ընդհանուր գծերով մեր ծախսային ցուցանիշների և կատարողականների մասին նշեց, բայց նաև մի փոքր ավելի մանրամասնեմ, թե ինչ իրավիճակ ենք մենք ունեցել։ 23 թվականի պետական բյուջեի շրջանակներում այո, էկոնոմիկայի նախարարությունը հատկացվել է 64.95 միլիարդ դրամ, որից արտաքին աղբյուրներով ֆինանսավորվող միջոցների համար 8.5 միլիարդ դրամ, և ճշտված պլանով ցուցանիշը կազմել է 65.4 միլիարդ դրամ։ Ուզում եմ նշել, որ էկոնոմիկայի նախարարության ճշտված պլանը ավելի մեծ է եղել, քան այն ցուցանիշը, որը հաստատել է ազգային ժողովը, և փաստացի կատարողականը կազմել է 62.7 միլիարդ դրամ, կամ 96%, ըստ էության ազգային ժողովի հաստատած ցուցանիշի համար ցուցանիշը շատ ավելի բարձր է եղել, մոտ 98%, ինչը կարծում ենք, որ շատ լավ ցուցանիշ է բյուջետային կատարողականի տեսանկյունից։ Ընդհանրապես տնտեսության զբոսաշրջության ոլորտին հատկացվող դրամական միջոցների մասով նշենք, որ տնտեսական զարգացման ոլորտի 4 ծրագրերին, որտեղ 20 միջոցառում է եղել, հատկացվել է 19.2 միլիարդ դրամ, ճշտված պլանը կազմել է 16.8 միլիարդ դրամ, փաստացի կատարողականը կազմել է 14.7 միլիարդ դրամ, կամ շուրջ 88%-ը։ զբոսաշրջության ոլորտի 1 ծրագրին, որտեղ 5 միջոցառում է եղել,
հատկացվել է 7.7 միլիարդ դրամ, որից արտաքին աղբյուրներով ֆինանսավորվող միջոցառումների համար 6.5 միլիարդ, ճշտված պլանով 6.6 միլիարդ, որից ըստ էության արտաքին աղբյուրներով ֆինանսավորվող միջոցներով 5.4 միլիարդ, մենք ունեցել ենք փաստացի 97% կատարողական այստեղ։ Էկոնոմիկայի ոլորտում պետական քաղաքականության մշակում ծրագրերի համակարգում եւ մոնիտորինգ 9.1 ծրագիր 9 միջոցառում 3.3 հաստատված բյուջեն 3.3 միլիարդ, ճշտված բյուջեն 2.8 միլիարդ, փաստացի կատարողականը 2.7 միլիարդ։ Էկոնոմիկայի ոլորտում պետական քաղաքականության մշակում ծրագրերի համակարգում եւ մոնիտորինգ, այստեղ մեր հաստատված բյուջեն 2.4 միլիարդ դրամ է եղել, ճշտված բյուջեն 2.5 միլիարդ, փաստացի կատարողականը 2.4 միլիարդ դրամ։ Հաջորդը առևտրի համաշխարհային կազմակերպությունների եւ օտարերկրապետություններում ՀՀ առևտրային ներկայացուցիչների նպատակների եւ խնդիրների իրագործում միջոցառման հաստատված բյուջեն 310.7 միլիոն դրամ, ճշտել ենք հետագայում 62.5 միլիոն դրամ, ինչու, որովհետեւ փաստացի նշանակումներ տեղի չեն ունեցել եւ փաստացի կատարողականը 60.6 միլիոն դրամ է տեղի ունեցել։ Այստեղ խնդիրը հետեւյալն է, կլինեմ շատ անկեղծ, այն պահանջները, որ դնում է նախարարությունը օտարերկրապետություններում առևտրային ներկայացուցիչների հանդեպ եւ այն, ինչ կարող է պետությունը վճարել, այստեղ մենք ունենք մեծ, այսինքն մասնագետի որակավորման, նրա առջև դրվող խնդրի եւ նրան վճարվող գումարի մեջ մենք ունենք մեծ տարբերություն եւ այն աշխատողները, որ մենք կուզեինք ունենալ, չեն կարողանում այդ գումարով ձեռք բերել, իսկ այն մարդիկ, ովքեր որ կուզեին այդ գումարով աշխատել, մենք այդ մարդկանց չենք ուզում նշանակել առևտրային ներկայացուցիչներ, այսինքն մեր ցանկությունների եւ հնարավորությունների միջև փաստացի գոյություն ունի մեծ ճեղք եւ այստեղ ուղղակի մարդկանց պաշտոնի չենք ուզում նշանակել եւ այդ է պատճառը, որ ունենք խնդիր։ Առհասարակ այս խնդիրը կա ոչ միայն այս մասով, այլ բոլոր ուղղություններով, սկսած մասնագետներից մինչև փոխնախարարի հաստիկներ, փոխնախարարների, որոնք այսօր նախարարությունում թափուր կան։ Հաջորդը տնտեսական հետազոտություններ եւ վերլուծություններ միջոցառման հաստատված բյուջենը, որը կազմել է 27.4 միլիոն դրամ, ճշտված բյուջեն նույնն է մնացել, 25 միլիոն դրամ ունեցել են կատարողական, միջոցառման շրջանակներում իրականացվել է ոլորտային թեմատիկ հետազոտություններ, վերլուծություններ եւ գնահատումներ, արտահանման, խթանման, գործարար եւ ներդրումային միջավայրի բարելավման հնարավորությունների եւ խոչընդոտների բացահայտման առումով։ Մյուս ուղղությունը դա արտահանման պաշտոնական գործողություն, արտասահմանյան ներողություն պաշտոնական գործողությունների միջոցառումն է, որտեղ 14.5 միլիոն դրամ եւ փաստացի կատարողական նորից 14.5 միլիոն դրամ։ Արտասահմանյան պատվիրակությունների ընդունելություններ, որ մի քանի միլիոն դրամ էստեղ ենք ծախս ունեցել, պետական կառավարման մարմինների կողմից դիմումներ, հայցադիմումներ, դատարանի վճիռներ, որոշումների դեմ վերաքննիչ եւ վճռաբեկ բողոքներ, նորից էստեղ ծախսեր ունենք մի քանի միլիոն դրամ։ Եվ կարևոր ուղղություններ Էկոնոմիկայի նախարարության կողմից իրականացվող պետական աջակցության ծրագրին հանրային իրազեկման միջոցառումների ծրագիրը, ունեցել ենք 220 միլիոն դրամ գումար, փաստացի 130 ներողություն, ճշտված բյուջեն եղել է 137 միլիոն, կատարողականը գրեթե այդքան 134 միլիոն դրամ։ Էկոնոմիկայի նախարարության տեխնիկական հագեցվածության համար 20 միլիոն դրամից մի փոքր ավելի գումար է ծախսվել, Էկոնոմիկայի նախարարության շենքային պայմանների բարելավման բյուջեն ի սկզբանե ազգային ժողովի կողմից հաստատվել է 300 միլիոն դրամ, ճշտված բյուջեն 50 միլիոն դրամ, սակայն ընդհանրապես 24 միլիոն դրամ է այս ուղղությամբ ծախսվել, մնացածը վերադարձվել է։ Շատ կարևոր ծրագիրը ստանդարտների մշակում եւ հավատարմագրման համակարգի զարգացումը, այստեղ մոտ 30 միլիոն դրամ բյուջե ունենք եւ ամեն տարի այդքան օգտագործում ենք եւ սահմանված քանակի ստանդարտները մշակում ենք, այս տարի եւս այդքան գումար ունենք եւ նորից սահմանված տիրախի ստանդարտները կմշակենք։ Ստանդարտների մշակման ծառայության համար առանձին, այստեղ երկու ինքը ինձ մասերից է բաժանված։ Հաջորդ կարևոր ուղղությունը դա գիտելիքահենք նորարարական տնտեսության եւ փոքր ու միջին ձեռնարկատիրության աջակցության միջոցառումն է,
որը ներդրում ծրագիրն է, որը 3 միջոցառում ունի, 10 միլիարդ դրամ հաստատված բյուջե ազգային ժողովի կողմից, ճշգրտված բյուջեն 9.3 միլիարդ դրամ, փաստացի կատարողականը 8.7 միլիարդ դրամ։ Այստեղ պետք է նշել, որ ՓՄԾ սուբյեկտների աջակցության ծրագրերի համակարգում և կառավարում միջոցառման հաստատված բյուջեն 160 միլիոն դրամ է եղել, սակայն ճշտված և բյուջեն և կատարողականը 0 է եղել, որովհետև նախարարությունը չի մշակ, այսինքն չի հասցրել մշակի այնպիսի պատշաճ ծրագիր, որի համար նպատակը հարմար կլներ 160 միլիոն դրամ ծախսել, այսինքն եղել է տարբերակ առկա ինչ-որ ծրագիր հաստատել, ծախսել գումարը, բայց դա չի հաստատվել և դրա հետևանքով, այսինքն համարվել է ոչ պատշաճ որակի և չի ծախսվել այդ գումարը, վերադարձում, ու այնտեղ 50 միլիոն դրամ ուղղել ենք Ջերմուկի ՓՄԶ-ների աջակցության, գիտեք, պատերազմի հետևանքով այնտեղ իրենք աջակցության կարիք ունեին, մնացած գումարը հետ է վերադարձվել պետական բյուջե։ Բարձր որակավորում ունեցող մասնագետների ներգրավման նպատակով տնտեսվարողներին աջակցության միջոցառման համար հատկացվել էր 1.6 միլիարդ դրամ, ճշտված բյուջեն 1.3 միլիարդ դրամ, փաստացի կատարողականը բայց եղել է մոտ 800 միլիոն դրամ, բայց ես ուզում եմ նշել, որ այն ինչ որ չի կատարվել 2023-ի ընթացքում, 2024-ին ամբողջովին կատարվել է, այսինքն մենք այս մասով ոչ մի պարտք այլևս չունենք մեր տնտեսվարող սուբյեկտներին և շարունակում ենք ծրագիրը իրականացնել, այսինքն հենց կլինեն նոր հայտեր, մենք նոր վճարումներ կունենանք, այսինքն այն բաց թողում ինչ որ եղել է 23-ին, 24-ին արդեն լուծված է այս խնդիրը։ Տնտեսության արդիականացման միջոցառման պետական աջակցության ծրագիրը, այդ միջոցառումը 8.2 միլիարդ դրամ, ճշտված բյուջեն 8 միլիարդ, փաստացի կատարողականը 7.9 միլիարդ, սա իմ կարծիքով մեր նախարարության ամենալավ աշխատող, ամենաարդյունավետ ծրագրերից մեկն է։ Միջոցառմամբ իրականացվել է արտադրական հնարավորությունների արդիականացման և նոր տեխնոլոգիաների ներմուծման խթանման նպատակով մատչելի վարկերի տրամադրում և մենք այսօր տնտեսության բազմաթիվ ոլորտներ ունենք, որտեղ ցածր, շատ ցածր տոկոսներով, գրեթե զրոյական տոկոսներով հնարավորություն են ունենում զինվել գեր ժամանակակից արտասահմանյան գերմանական, ամերիկյան, ճապոնական տեխնոլոգիաները ներմուծում և սա իրապես, այսա իրապես արտադրողականության ավելացման, տնտեսական աճի պոտենցիալի ավելացման համար շատ լավ գործիք է և ես կարծում եմ, որ մենք այս ծրագիրը պետք է շարունակենք և ավելի մեծ գումարներ ժամանակի ընթացքում պետք է հատկացնենք այս ծրագիրը, ընդհանրապես ես կարծում եմ տնտեսությունը ինչքան պահանջարկ ունենա, տնտեսության արդիականացման այս ծրագրին մենք պետք է ուղղակի այդ ծրագիրը բավարարենք։ Հաջորդը դա Ջերմուկ համայնքում կացության կազմակերպման գործունեության իրականացման միջոցառումների ծրագիրն է, որտեղ 70 միլիոն ճշտված բյուջեներ ընթացքում ազգային ժողովը այստեղ հաստատված բյուջե չուներ, բայց հետագայում վերաբաշխումներ է եղել, ճշտված բյուջեն կազմել է 70 միլիոն դրամ, փաստացի կատարողականը 63 միլիոն դրամից մի փոքր ավել։ Չորրորդը դա ներդրումների և արտահանման խթանման ծրագիրն է, սա 6 միջոցառումից է կազմված, հաստատված բյուջեն 5.8 միլիարդ դրամ, ճշտված բյուջեն 4.6 միլիարդ դրամ, փաստացի կատարողականը 3.3 միլիարդ դրամ, որը բաղկացած է հետևյալ ենթաուղություններից, արտահանման ուղված արդյունաբերական քաղաքականության ռազմավարությամբ նախատեսված միջոցառումներ, որտեղ 300 միլիոն դրամ բյուջե ունեինք հաստատված, ճշտված բյուջեն 320 միլիոն դրամ էր, փաստացի կատարողականը մոտ 310 միլիոն դրամ, և միջոցառումը իրականացվել է նոր ոլորտների զարգացման նպաստում, արտահանման աջակցություն, նոր շուկաների ընդլայնման աջակցություն, սերտիֆիկացման ծառայությունների փոխհատուցում, վարկավորման տոկոսների սուբսիդավորում, կարողությունների զարգացում, արտահանման խնդիրների հետազոտում։ Ես կարծում եմ, որ այս ծրագրին հետագայում պետք է մենք ավելի շատ մեծ գումար հատկացնենք, որովհետև երբ որ մենք խոսում ենք տնտեսության դիվերսիֆիկացիա և արտահանման դիվերսիֆիկացիայի մասին, հենց նաև այս ծրագրի միջոցով մենք մի քանի այլ ծրագրեր էլ կան, բայց դրանցից մեկը հենց այս ծրագրին է, որ մենք կարող ենք դիվերսիֆիկացիան աջակցել։ Պետական աջակցություն Հայաստանի Հանրապետությունում և արտերկրում ներդրումային և ՊՄԳ ծրագրերի իրականացմանը, այստեղ բյուջե չունենք
ունեինք, բայց ճշտված բյուջեն եղել է 1.8 միլիարդ դրամ, փաստացի կատարողականը եղել է նորից 1.8 միլիարդ դրամ։ Պետական աջակցություն Հայաստանի Հանրապետությունում ներդրումային ծրագրերի խթանմանը, իրականացմանը եւ հետ ներդրումային սպասարկմանը։ Հաստատված բյուջեն 300 միլիոն, ճշգրտվածը նորից 300 եւ փաստացի կատարողականը 300 միլիոն դրամ։ Միջոցառման իրականացվել է ներդրողների սպասարկմանը, ներդրումների խթանման աշխատանքի իրականացմանը, արդյունաբերական քաղաքականության ռազմավարությամբ նախատեսված միջոցառումների կազմակերպմանը, օտարերկրյա ներդրողների ներգրավմանը եւ հետ ներդրումային սպասարկման հետ կապված պետական աջակցության ծրագրեր։ Հաջորդը ՀՀ տարածքից բեռների արտահանման եւ ՀՀ տարածք ներմուծման նպատակով լոգիստիկ ծառայությունների ձեռքբերումն է։ Սա 500 միլիոն ճշտված բյուջեն եւ հաստատվածը փաստացին 470 միլիոն միջոցառմամբ իրականացվել է ՀՀ տարածքից արտահանման եւ ՀՀ տարածք ներմուծման նպատակով բեռնա փոխադրման ծառայությունների աջակցություն, սա Լաստանավի ծրագիրն է։ Հաջորդը վերակառուցման եւ զարգացման Եվրոպական բանկի տարեկան ժողովի շրջանակում ներդրումային համաժողովի անցկացում հաստատված բյուջեն 500 միլիոն դրամ, բայց սա զրո ենք ունեցել, որովհետեւ հետագայում սա նախարարության, այսպես ասած, դիրույթում չի գտնվել այդ հարցը։ Հաջորդը հանրային ներդրումային ծրագրերի տեխնիկատնտեսական ուսումնասիրություն, այստեղ 250 միլիոն դրամ հաստատված էր, ճշտված էր 250 միլիոն դրամ, փաստացի կատարողականը 99%-ից ավել եւ միջոցառմամբ իրականացվել է հանրային ներդրումային ծրագրերի նախագծերի իրականացման իրատեսականությունը գնահատելու նպատակով տեխնիկատնտեսական ուսումնասիրություններ։ Մյուս ուղղությունը դա Օսակա Expox 2025-ն է, որտեղ 200 միլիոն դրամ, պայմանագիրը երկու մասից է բաղկացած, առաջին մասը 200 միլիոն դրամ պետք է լիներ եւ երկրորդ մասը ավելի շատ, առաջին մասով փաստացի վճարումները 197.5 միլիոն դրամի չափով իրականացվել են։ Ենթակառուցվածքներ ներդրումների դիմաց միջոցառմամբ հաստատված էր 4 միլիարդ դրամ, ճշտված բյուջեն 1.3 միլիարդ դրամ, փաստացի կատարողականը այստեղ չի եղել։ Ես կարծում եմ, սա շատ լավ ծրագիր է, պարզապես ծրագրի պայմանները մենք պետք է փոխենք, այնպիսին են պայմանները դրած, որ ինքը շատ ավելի երկար հեռանկարում է փողը պետք է մենք փոխանցենք բիզնեսին։ Կարծում եմ մի քիչ ավելի պետք է մոտիվացնենք եւ մի քիչ ավելի պետք է հեշտացնենք այս իմ կարծիքով ծրագրի պայմանները, հիմա քննարկում ենք կառավարության հետ։ Զբոսաշրջության մասով զբոսաշրջության զարգացման ծրագրում 5 միջոցառում ունենք 7.7 միլիարդ դրամ հաստատված բյուջեով, 66 ճշտված բյուջեով եւ 64 միլիոն կատարողականով, որը հետեւյալ 5 ուղություններով է բաշխվել. զբոսաշրջության զարգացման ոլորտում պետական քաղաքականության մշակում եւ դրա կատարման համակարգում պետական ծրագրերի պլանավորման, մշակման, իրականացման եւ մոնիտորինգի ծառայություններ, մոտավորապես ճշտված բյուջեն 166 միլիոն, փաստացի կատարողական 165 միլիոն, միջոցառման իրականացվել է քաղաքականության մշակման եւ դրա կատարման համակարգման պետական ծրագրերի պլանավորման, մշակման, իրականացման եւ մոնիտորինգի ծառայությունները։ Մյուս միջոցառումը դա աջակցություն զբոսաշրջության զարգացմանը, որտեղ հաստատվել է 1 միլիարդ, ճշտված բյուջեն 990 միլիոն, փաստացի կատարողականը 966 միլիոն, միջոցառման իրականացվել է զբոսաշրջիկների համար Հայաստանի գրավչության բարձրացնելու ուղված միջոցառումներ։ Համաշխարհային բանկի աջակցությամբ իրականացվել է տեղական տնտեսության եւ ենթակառուցվածքների զարգացման ծրագիրը, այդտեղ մոտ 61 միլիոն դրամ գումարենք ծախսել, իրականացվել է ՀՀ տարբեր մարզերում զբոսաշրջության հետ կապված ենթակառուցվածքների բարելավման գործողություններ, եւ հաջորդը Գերմանիայի միջազգային համագործակցության ընկերակցության աջակցությամբ իրականացվող նորարարական туриզմի եւ տեխնոլոգիաների զարգացում Հայաստանի համար դրամաշնորհային ծրագիրն է, որով 165 միլիոն ճշտված բյուջեն է եղել, փաստացի 107.7 միլիոն դրամ, եւ ամենամեծ հատվածը համաշխարհային բանկի աջակցությամբ իրականացվող տեղական տնտեսության եւ ենթակառուցվածքների զարգացման ծրագրի շրջանակներում ՀՀ տարբեր մարզերում փոխշրջության հետ կապված ենթակառուցվածքների բարելավման ուղղված միջոցառումների ծրագիրն է, հաստատված բյուջեն 63 միլիարդ դրամ, ճշտված բյուջեն 5.2 միլիարդ դրամ, փաստացի կատարողականը 5.1 միլիարդ դրամ, այս տարի եւս շատ մեծ գումար ունենք այս ուղղությամբ դրած եւ հաջորդ
հաջորդ տարվա համար էլ ավելի մեծ, սա շատ կարևոր ծրագիր է, միջոցառմամբ զբոսաշրջային կլաստերներ են ստեղծվել եւ ընտրված մարզերում զբոսաշրջության հետ կապված ենթակառուցվածքներ են ստեղծվում, այդ թվում ճանապարհներ, ավտոկայանատեղիներ, ջրամատակարարման համակարգեր, լուսավորության ցանցեր եւ այլն, եւ այս սրա արդյունքում մենք ոչ միայն կայուն տնտեսական զարգացում ենք ակնկալում ունենալ, այլ նաեւ համաչափ տնտեսական զարգացում, այսինքն մենք մարզային տարածներում զբոսաշրջության համար էական բարելավված պայմաններ ենք ակնկալում ունենալ այս սրա արդյունքում։ Թերևս այսքանը, հարգելի գործընկերներ, սիրով բնականաբար հարցերի դեպքում կպատասխանեմ։